Երևի թե ձեզ բոլորին հետաքրքրում է ամանորյա մեր տոների այդ կանչերի թիվը, պետք է ասեմ, որ շտապօգնությունը կատարել է 6582 կանչ 31-ից դեկտեմբերի ներառյալ հունվարի 7-ը, 6582 կանչ, որը որ 466 կանչով ավելին է եղել, քան անցյալ տարվա այդ նույն օրերի 17 թվականի վիճակագրությանը համեմատական։ Եվ հիվանդանոց են տեղափոխվել 1208 հիվանդ, որը որ 18-ով ավելի քիչ է, 18 հիվանդով ավելի քիչ է, քան անցյալ տարի։ Մանկական կանչերի թիվը եղել է 638-ը, և հիվանդանոց են տեղափոխվել 1189 երեխա։ Իսկ եթե ամփոփենք 17 թվականը, պետք է ասեմ, որ շտապօգնությունը ամբողջ տարվա ընթացքում կատարել է 234673 կանչ, և հիվանդանոց է տեղափոխվել 50229 հիվանդ ընդհանուր կանչերի քանակով, և 14797 կանչով ավելի նվազել է մեր կանչերի քանակը 16 թվականի հետ համեմատ։ Եթե անդրադառնանք մեր կանչերի ընդհանուր բնույթին, որը որ նույնպես բոլորին շատ հետաքրքրում է, ինչպես միշտ մեր հիմնական կանչերի թիվը կազմում է սիրտանոթային հիվանդությունները, այնուհետև սուր շնչառական հիվանդությունները և վնասվածքները։ Հիմնականում մանկական կանչերի դեպքում մենք սպասարկում ենք ջերմող հիվանդներին, հիմնականում դա սուր շնչառական հիվանդություններն են լինում մանկական դեպքերում, մեծ մասը կազմում են այդ կանչերը։ Իսկ ամանորի կանչերը ես ասեցի, ընդհանրապես մեր բոլոր կանչերը, առաջնահերթը դա սիրտանոթային հիվանդություններն են, հետո սուր շնչառական, դա ոչ մի ձևով չի փոխվում, և մյուսը վնասվածքներն են, այսինքն այդ երեք կատեգորիաների կանչերն են հիմնականում լինում։ Չէ, եթե հետաքրքրում է կոնկրետ թունավորումներ սննդային, նախ պետք է ասեմ, որ ընդհանրապես վերջի տարիներին տենց լուրջ ինչ-որ թունավորումներ, նոր տարվա ամանորյա այդ տոներին մենք չենք արձանագրում, ունեցել ենք 8 դեպք, թե դա կարելի է բնութագրել որպես թունավորում, չեմ կարծում, որովհետև դա 4 դեպքը եղել է ալկոհոլի չարաշահման պատճառ, և 4 դեպքը եղել է ավելի շատ սննդակարգի խառնելու ինչ-որ պատճառ, որի հետևանքով ունեցել են ինչ-որ այտենց զուտ աղեստամոքսային տրակտի խանգարումներ, ընդամենը դա։ Ինչքան է ավելացել, շատ քիչ։ Այո, որովհետև ասեմ, որովհետև այս տարի մի փոքր ավելին է եղել ամանորյա օրերին սուր շնչառական հիվանդությունների քանակը, իսկ անցյալ տարի մենք այդ հունվար ամիսներին, այդ ամանորյա օրերին մի փոքր անկում ենք ունեցել, որտև հիմնականում բռնկումը ընկել էր նոյեմբեր ժամանակահատվածին 15 թվականի արդեն, 16 թվականի նոյեմբերին մենք ունեցանք մի փոքր կանչերի բարձրացում զուտ սուր շնչառական հիվանդությունների պատճառով կանչերը ավելացան, անցյալ տարի ավելի քիչ էր։ Սուր շնչառական հիվանդությունները բոլորն էլ տարիքային տենց համանափակում չեն։